Չեն գդիրքեդին։ Ուներ ցածեք։ Հիմարություն մի արա, մենք զինված չենք։ Ուզում ես ստուգենք։ Զենք ազինին ախաչիկ։ Ուներ ցածեք։ Նստեք։ Եթե մենք 10 րոպեից այս տանից դուրս չգանք, քո հետևից կգան։ Ձեր հետ մարդ չի եղել։ Ես շենքի մոտից հետևել եմ ձեզ։ Ինչ ես եկել, վախտանք։ Զենքդ իջեցրու, այնից խոսենք։ Մենք ես թշնամիջ ենք։ Ասեք, լսում եմ։ Մեզ հայտնի է, որ դու բժիշկ չես ու իրավունք չունես աշխատելու հոգեբուժարանում։ Էլ ի՞նչ է հայտնի ձեզ իմ մասին։ Ուզում ես ամեն ինչ իմանաս, հետո նոր սպանես։ Ջոկեր։ Ես ջոկերը չեմ։ Բայց դու գիտես, թե մենք ում մասին ենք խոսում։ Միայն ես չէ։ Ոստիկանության մամլո ասուլիսից հետո ամբողջ քաղաքն է խոսում դրա մասին։ Դու ինչ գործ ունես հոգեբուժարանում, եթե բժիշկ չես։ Իսկ ինչի է այդ արծածած հետաքրքրը։ Նրա համար, որ երբ ջոկերը այցելել է տիկին Զառային, դա պատահել է քո հերթապահության ժամանակ։ Դա ընդամենը զուգատիպությունը։ Քո անձնական գործի որոշ մանրամասներ մեզ ծանոթ են։ Ու ես գիտեմ, որ դու կառավարական կախնի ծառայություններում ես աշխատել, ինչից պետք է ենթադրել, որ դու լոչ մարդ ես ու հասկանում ես, որ շատ դժվար է նման զուգադիպությունների հավատալ։ Վախտանք, ես իրոք չգիտեմ ջոկերը ոնց է մոտ գործել կնոջդ մոտ ու ինչ նպատակով, բայց իրականում ես բժիշկ չեմ։ Դու ինչ-որ գաղտնի հանձնարարություն ես կատարում։ Եթե նույնիսկ դա այդպես լիներ, ես կասեի չէ, իրականում ոչ մի հանձնարարություն չկա, սա իմ անձնական խնդիրն է։ Քույրս բուժվում է նույն բաժնում, որտեղ ես աշխատանքի եմ անցել, ես դարել եմ նրա համար, որ կողքը լինեմ։ Ես հիվանդանոցում չեմ աշխատում, բայց կնոջս կարող եմ տեսնել երբ կամենամ։ Դա լուրջ արդարացում չի։ Վախտանք, իմ վիճակը ուրիշ է։ Քույրս իմ պատճառով է հոգեբուժարանում, մանրամասները չեմ կարող ասել, բայց նրան փորձել են օգտագործել իմ մասին տեղեկություններ իմանան, երբ ես մասնակցում էի գաղտնի օպերացիային մերձավոր արևելքի երկրներից մեկում։ Ես թողել եմ իմ աշխատանքը, որպեսզի անընդհատ նրա կողքին լինեմ, վստահ լինեմ, որ նրա հետ լավ եմ վերաբերվում ու նա ստանա իր բոլոր բուժումները։ Վախտանք, սա է ամբողջ պատմությունը։ Ես ցավում եմ։ Շնորհակալ եմ։ Գնանք աչիկ, մենք այլևս էստեղանի մեջ ունենք։ Մի րոպե, Վախտանք։ Եթե դու աշխատել ես գաղտնի ծառայություններում, ուրեմն հնարավոր չի լսած չլինես կայոթի մասին։ Լսել եմ։ Ես հիմա նրանց մասին չեմ հարցնի, բայց դու հատուկ պատրաստվածություն ես անցել ու հնարավոր չի տեղյակ չլինես, թե ոնց կարելի է դուրս գալ այդ ջոկերի վրա։ Եթե կայոթը լուծարված չներ, ես ձեզ կհուշեի, ինչպես անենք դա։ Բայց ջոկերը աշխատում է մենակ ու նրա լոգիկան ու դրդապատճառները անհասկանալի են։ Բայց ինչ որ մշակված եղանակ կա նման դեպքերի համար, չէ՞։ Ես հիմա չեմ կարող ոչինչ ասել, բայց կմտածեմ այդ մասին։
Կապվիր ինձ հետ, եթե որոշ խաղապարներ կլինեն։ Լավ։ Եվ եթե մշտապես հիվանդանություն ես, ապա առավել ուշադիր եղեր կնոջս հանդեպ։ Միգուցե ինչ-որ բան նկատես։ Անպայման։ Հաջողություն։ Հաջողություն։ Այդքան շատ քո նման նարկոշներ չի կարա քթերը քաշի։ Լսի արա, եթե մի հատ է պրապուսկա տալիր, ոտը հետ կջարդեն։ Պրոբլեմներ կա Ռուսլան։ Չէ, ամեն ինչ նորմալ է, գնա։ Այ, հիմա հավատում եմ, որ առաջվա Գևորգից մի բան մնացել է, նստի։ Ես ոչ ժողում եմ, դու շուտվանից ես այս գործի մեջ, բայց ես քեզ չեմ ճանաչում։ Ու շատերը քեզ չեն ճանաչում։ Չեն ճանաչում, դրան էլ միջև այսօր ես կենթանի եմ։ Իմ գործը շատ վտանգավոր է։ Ինչքան քիչ մարդ իմանա իմ մասին, այնքան լավ։ Ու ես ներքին շուկայի համար չեմ աշխատում։ Ինձ այսօր համ ներքին շուկան է հետաքրքրում, համ արտաքին։ Ինչ քանակության մասին է խոսքը։ Արդեն ասեցի, շատ։ Մեր գործում շատ ու քիչ չեն ասում։ Կոնկրետ քանակություն ասա, ալուր չես առնում։ Դե սկզբի համար 20 կիլո։ Այդ հնարավոր է, ես ունեմ այդքան, հենց հիմա։ Բայց քո վրա կնստի $200,000։ Մի քիչ թանկ չես ասում, Ռուսլան։ Աֆղանստանում կարաս կիլոն 1000-ով էլ առնես, բայց ստեղ 20,000-ը։ Այդ 20,000-ը դու կարաս սարկես 30-40,000։ Լավ, ես համաձայն եմ, հողի արձը ոնց ենք անում։ Ես առաջարկում եմ սրոկ դնենք, բերեմ փակվեմ։ Չէ, այդպես չեղավ, ես նախ դեմ աշխատում։ Հողը կբերես, երկուից ապրանքը կստանաս, ուրիշ տարբերակ չկա։ Ու մի պայման էլ կա, եթե մի շաբաթից փողը չեղավ, մոռացես խոսակցության մասին։ Այդպես գործեն անում, Ռուսլան։ Ես մենակ լուժ մարդկանց հետ եմ աշխատում, ու դրա համար էլ միջև այսօր չեմ սկի։ Ու եթե դու քեզ լուժ մարդ ես համարում, այդ սրոգների մեջ կտեղավորվես։ Ոնց կասես։ Ես վերջացրի, կարաս գնաս, ու երբ փողը բերելու կլնես, մենակ կգաս, ինձ ավելորդ վկաներ պետք չեն։ Ինչի մասին։ Երկու օր առաջ քեզ գիշերով ինչ-որ մարդ հայցրել։ Դու ես այդ մասին ասել Վախտանգին, ու նա քեզ ես կարտն ա թողել գնալուց առաջ։ Զակ, թողնես ինձ մոտ, թե չէ Վախտանգը խլեց ինձանից իմ նվերը։ Կթողնեմ Զարա ջան, մենակ թե դու ինձ ասա, թե ով ա եղել այդ մարդը։ Չեմ հիշում, չեմ հիշում, մութ էր, ես նրա դեմքը չեմ տեսել։ Իսկ հասակը, բոյով էր ցածրը հասակ էր, ինչ էր հագին։ Նա ասաց,
ավատում ինձ։ Ամեն ինչ ինձ այդպես էլ եղել է։ Նա ասաց, որ սիրում է ինձ։ Մենակ դա ասես զարը։ Տեսնում չի կարող, իսկ դա լսեցի։ Իսկ այդ մարդը, որ խոսում էր քեզ հետ, ինչի էր ավելի շատ նման։ Ուզում եմ ասեմ, հարազատի, բարեկամի, թե անծանոթի։ Չգիտեմ, բայց առանց քեզ ոտ, ուզում եմ խոսես ինձ հետ, ուզում եմ ասես, Մակար, Մակար Ղևոնդյան։ Մակար Ղևոնդյան, դու գոնե գիտես, թե նա ինչ մեղադրանքով է ձերբակալվել։ Գիտեմ, իբր ժամկետնած դեղիր է ուզեցի մտցել շուկա։ Իբր չէ, մենք արդեն արգրավել ենք ժամկետած դեղերի ամբողջ խմբականակը։ Դե մարդու խաբել։